դուն եղիր Տերը դրամին։ Եթե դրամը ձեռքիդ մեջն է, սխալ չէ, բայց եթե դուն դրամին ձեռքին մեջն ես, սխալ է։ Եթե կրնաս դրամետ բաժին հանել ուրիշին, կնշանակե, թե դուն ես Տերը դրամիդ, իսկ եթե չես կրնար դրամետ բաժին հանել ուրիշին, կնշանակե, թե դրամդ քու Տերդ է։ Դրամը քեզի ծառայելու կոչված է, մի դառնար ծառան քու ծառայիդ։